Պատերազմի 21-րդ օրվա թերևս ամենակարևոր լուրն այն էր, որ ուշ երեկոյան Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը որոշում են հոկտեմբերի 18-ին տեղական ժամանակով ժամը 00-ից հաստատել մարդասիրական զինադադար։ Բայց օրվա քրոնիկոնը սկսենք սկզբից։ Պատերազմի 21-րդ օրը Նիկոլ Փաշինյանը հղում է անում հայրենիքի պաշտպանությանը զինվորագրված գումարտակի առջև ունեցած իր ելույթին։ Դուք գնում եք այնտեղ ձեր ջարանները պաշտպանելու, որպեսզի կարիք չլինի ձեր ջարանները պաշտպանել, ձեր ջարանների մուտքերի դիմաց, ձեր շքամուտքերի դիմաց, ձեր շենքերում, ձեր բակերում, եւ մենք ասում ենք, թշնամուն թույլ չենք տա օգնակոխանել մեր հողը, մեր հայրենիքը, մեր ցեղությունը։ Այնուհետև կոչ է անում։ Իմ այսօրվա ելույթից հետո բազմաթիվ նամակներ եմ ստանում, որոնց հեղինակները հարցնում են, թե ինչպես զինվորագրվեն հայրենիքի պաշտպանությանը։ Դիմիր Քոզին կոմիսարիակ, սիրելի եղբայր, եթե նույնիսկ վերահիշատակված նամակագիրներից չես եւ հիշիր, Հայաստանի ապագան կախված է մեկ մարդուց եւ այդ մեկ մարդը դու ես։ Արցախի նախագահը տեղեկացնում է, որ այդ օրը պաշտպանական բնակցի գրեթե ամբողջ երկայնքով գործողությունները շարունակվել են։ Ամենածանրը եղել է Հարավում։ Պատերազմի այդ թեժորերին Արցախի նախագահը որոշում է թարմացնել Facebook-յան պատի իր հետնանկարը, տեղադրելով դիրքերում իր սուրճախմության նկարը։ Ադրբեջանի մեծությամբ երկրորդ քաղաք Գյանջայում 3 պայթյուն է հնչում, իսկ պաշտպանության նախարարության խոսնակ Շուշան Ստեփանյանը գրում է. Ի պատասխան ադրբեջանական ռազմաքաղաքական ղեկավարության հայտարարությունների Հայաստանի Հանրապետության տարածքից կամ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կողմից որևէ տիպի կրակ չի վարվել ադրբեջանի ուղությամբ։ Իր հերթին Արցախի պաշտպանության բանակը հրապարակում է ադրբեջանի Գյանջա քաղաքում տեղակայված լեգիտիմ ռազմական նշանակետերը։ Արցախի նախագահի զինվորների հետ սրճախմության լուսանկարի հրապարակմանը զուգահեռ Ալիևը Թվիտերում հայտարարում է, որ գրավել են մի շարք գյուղեր, նաև Ֆիզուլին, Վարանդա քաղաքը։ Ալիևը միարժամանակ հարց է բարձրացնում, թե որտեղից հայերին այդքան զենք։ Այդ օրվա իր ուղերձում նա հերթական անգամ խոսում է հայկական կողմի սպառազինության մասին։ Հայտնի է Հայաստանի ռազմական բյուջեն, պետ բյուջեն, ինչ միջոցներով են գնում այն զենքն ու տեխնիկան։ Հարց է առաջանում, ով է նրանց զինում։ Երբեմն մեզ ներկայացնում են մեղադրանքներ, թե մենք զինվում ենք և դա կարող է սրել իրավիճակը, տանել այն անընդունելի ուղղությամբ։ Իսկ երբ Հայաստանն է զինվում, որտեղից նրան այդքան զենք և տեխնիկա։ Նույնիսկ այսօր մաքսանենք սխեմաներով նրանց մատակարարում են զենք և տեխնիկա։ Ընդվորում շատ վտանգավոր, մեծ կործանարար ուժ ունեցող տեխնիկա։ Ուստի մենք ցանկանում ենք ստանալ այս հարցերի պատասխանները, և ես համոզված եմ, որ կստանանք։ Արծրուն Հովանիսյանը հայտնում է, որ նախորդ օրը Շուշիին ու Ստեփանակերտին հարվածել են ավելի հզոր միջոցներով։ Նույն օրը Արծրունը Facebook-ի իր էջում կոչ է անում, որ քայլ անեն մեր գոյության պատերազմի համար։ 18-ից 25 տարեկան զինվորներն ու սպաները արդեն 20 օր բոլորիս համար արհամարում են մահը։ Արժանի լինենք նրանց։ Ավելի ուշ Ադրբեջանը հայտարարում է հայկական Սու-25-ի խոցման մասին։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերքում է այդ տեղեկությունը։ Պաշտոնական մամուլի տեղեկատվությամբ մարտերը նույն ոգով շարունակվում էին, առավել ծանր էր հարավում։ Արծրուն Հովանիսյանը գրում է. Մարդամեկին ասեք, որ հայոց բանակին զինողը հայ ժողովուրդն է։ Իսկ ինչպես փորձներ ցույց տալիս յուրաքանչյուր գրառում, որը թշնամու հանդեպ ծաղրական նկատառում ուներ, վերջանում էր թունդ հրետակոծությամբ։ Խորհրդարանական Հայաստանի ազգային ժողովի նախագահ այդ օրերին զբաղված էր ազգային ժողովի աշխատակիցներին դասային աստիճաններ շնորհելով։ Օրվա ընթացքում Հայաստանի արտգործնախարարությունը հայտարարություն է տարածում, նշելով, որ Ադրբեջանի զինված ուժերը Հայաստանի տարածքում քաղաքացիական ենթակառուցվածքներ են թիրախավորել։ Հայաստանի հակաօդային պաշտպանական համակարգերի կողմից արձանագրվել է ադրբեջանական անօթաչու թռչող սարքերի թռիչքներ Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Խնածախ, Արծվանիկ, Դավիթբեկ բնակավայրերի ուղությամբ, որի ժամանակ նաև հարվածներ են հասցվել տեղում Հայաստանի զինված ուժերի ենթակառուցվածքների ուղությամբ, վնասելով նաև քաղաքացիական ենթակառուցվածքներ։ Նիկոլ Փաշինյանը բազմիցս ասել էր, որ Հայաստանը հապկի անդամ է և Ռուսաստանի հետ ունի գործընկերային հարաբերություններ։ Ու եթե պատերազմական գործողությունները սպառնալիք հանդիսանան Հայաստանի համար, ապա Ռուսաստանը պայմանագրով ստանձնած պարտավորությունները կկատարի, այդպես էլ չի դիմում ոչ Ռուսաստանին, ոչ առավելևս Հապկին։ Պարզապես արձանագրենք,
Համաձայն պաշտոնական հաղորդագրության հոկտեմբերի 10-ից 17-ը թուրք-ադրբեջանական զինված ուժերի կողմից հրթիռակոծվել էին Սյունիքի մարզի 4 բնակավայր։ Պատերազմի մեկնարկից մինչև հոկտեմբերի 17-ը միայն Գեղարքունիքի մարզում ըստ պաշտոնական հաղորդագրությունների խոցվել էր 18 ԱԹՍ։ Պատերազմի այդ օրերին կառավարության առաջարկով խորհրդարանը փոփոխություն է կատարում 2020 թվականի բյուջեում և ռազմական կարիքների համար հատկացնում հավելյալ 40 միլիարդ դրամ։ Պարզապես փաստենք, ընդամենը 2 օր առաջ ժողովրդին դիմաց իր ուղերձում Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր. Պատերազմն ընդդեմ Արցախի մեկնարկեց մեզ համար ոչ անսպասելի կերպով։ Մենք գիտեինք և սպասում էինք, հարցն այն էր, թե կոնկրետ որ ժամին և որտեղից կհարձակվի թշնամին։ Ուրեմն ինչու մինչև պատերազմը Փաշինյանի կառավարությունը չէր մտածում ռազմական կարիքների մասին։ Եվս մի շեշտադրում, որ այս անգամ երկրի ղեկավարն անում է պատերազմի ավարտից ընդամենը 9 օր անց, նոյեմբերի 19-ին տված ասուլիսում։ Փաշինյանը հայտարարում է, որ 2018 թվականի սպառազինության գործող պլանը փոխվել է և ձեռք է բերվել ռազմական տեխնիկա, որը չի օգտագործվել այս պատերազմի ժամանակ։ Հոկտեմբերի 17-ին հայ հեղափոխական դաշնակցության Գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը 13 կուսակցականների անունից շտաբ հայտարարություն է տարածում։ Կուսակցությունները պահանջում են Հայաստանի կառավարությունից հրատապ կարգով ստեղծել ռազմաքաղաքական հարցերի օպերատիվ կառավարման շտաբ պետական հատուկ մարմին, հարցերի օպերատիվ կառավարման շտաբ պետական հատուկ մարմին։ Այդ մարմինը պետք է ունենա որոշումներ ընդունելու, օպերատիվ գործողությունները ծրագրելու և համակարգելու իրավասություն։ Բացի այդ, պաշտպանությունն արդյունավետ կազմակերպելու համար կառավարությունից պահանջում են ներգրավել Հայաստանի և Արցախի հանրապետությունների նախկին և գործող նախագահներին, վարչապետներին, պաշտպանության և արտաքին գործերի նախարարներին, ռազմական և քաղաքական փորձառություն ունեցող այլ անձանց։ Արտախորհրդարանական ուժերը հանդիպումները շարունակում են։ Հանդիպում են հայ հեղափոխական բյուրոյի ներկայացուցիչ Հակոբ Տեր-Խաչատուրյանն ու Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Տարածած հաղորդագրության մեջ ասվում է, որ հանդիպման ընթացքում քննարկել են Հայաստանի և Արցախի դեմ սանձազերծած թուրք-ադրբեջանական ագրեսիայի հետևանքով առաջացած իրավիճակը։ Մինչև հոկտեմբերի 17-ը քաղաքացիները գիտեին, որ Սոտք քարվաճար ճանապարհով Արցախ մեկնելը հավասար է ինքնասպանության, և այդ ճանապարհն այլևս չէր օգտագործվում, բայց պաշտոնապես դրա մասին հայտարարում են այդ օրը։ Քաղաքացիների անվտանգության նկատառումներից ելնելով Սոտք քարվաճար ավտոճանապարհը փակ է։ Անդրադառնալով մարդասիրական զինադադարին, որը հնարավոր է դարձել վերջին օրերին Ֆրանսիայի ձեռնարկած միջնորդական ջանքերի շնորհիվ և որոնք համաձայնեցվել են Միսկի խմբի համանախագահների հետ, Մակրոնը հայտարարում է. Երկու կողմերը պետք է այս զինադադարը պահպանեն խստորեն և առանց նախապայմանների։ Ֆրանսիան հետևելու է մեծ ուշադրությամբ և շարունակելու է ներգրավված մնալ։ Եվ չնայած զինադադարի մասին այդ օրը ձեռք բերված պայմանավորվածությանը ու ԵԱՀԿ Միսկի խմբի միջնորդական ջանքերի, Ադրբեջանի պաշտպանության նախարարության պաշտոնական հաղորդագրության համաձայն, այդ օրը Ադրբեջանի հսկողության տակ անցան ևս մի շարք բնակավայրեր, այդ թվում Ֆիզուլի քաղաքը, Վարանդան։